ze ժողովուրդ զսեթե սմո տանկի օնլայն TV-ին, այսօր մենք կնկարենք մի շատ հետաքրքիր զլպ-ի միջալոց մենակ չեմ նկարի, ինձ հետ է նաև Մաքսը։ Այսօր ինչպես խոստացել ենք կնկարենք երկու հատ տանկ կդնենք ես ու Մաքսը ու խարբոմ իրար անդադ կխփենք ու կտենանք թե որ զենքն է ավելի շուտ սպանում։ Օրինակ ես կտնեմ ժողովուրդ ջան վաս ջիգա կամ վաս պրիզ։ Ահա։ Ես մեկը կտրեմ ես։ Հիմա ընտրությունը թողնենք իրան, հաջորդ զենքն է ես կտրեմ, դե կամ վաս կամ ինքը կտրելու ա ջիգա կամ ֆրիզ։ Ես վաս ֆրիզ ժողովուրդ ջան։ Չէ, վաս ջիգա։ Վաս ջիգա։ Դե ուրեմն ես էլ ընտրում եմ ֆրի ժողովուրդ ջան։ Դե թե կար թե ես բացի լավ կերնե։ Ժողովուրդ ջան բացեց ու մենք ընտրում ենք ֆրիզ։ Ճիշտ է, եթե M0-ա կարանք զաշիտա դնենք։ Դե ինչ եկեք արդեն մտնենք, երբ որ մտնենք կարտակը միացնենք։ Ժողովուրդ ջան, մենք արդեն կարտայում ենք, ուստեղ պետք է Մաքսին գտնենք, եթե տենանք Մաքսը, ահա Մաքսը հենա ժողովուրդ ջան, թանկ։ Հիմա մնում է իրար մոտ գանք, մի պատի տակ կարանք իրար խփենք։ Գնանք Մաքսի մոտ, սրանք թող ինձ չխփեն, լավ կերնի որ չխփեն։ Ուր ես Մաքս։ Հա, տեսա լավ։ Հա, քեզ քեզ տեսա, սպասի։ Հետևը Արայս հիմա ինձ նեղեց։ Դե լավ, կյանքս քիչ է։ Կյանքս քիչ է։ Կյանքս քիչ է։ Է։ Ժողովուրդ ջան, ահ հիմա արի մի քիչ աճ։ Ժողովուրդ ջան, պետքա տենանք որ զենքնա շուտ սպանում։ Եթե կար։ Ես ասում եմ սպանել եւ շառնում եմ։ Հա, ասում եմ սպանեցի։ Հիմա արի այնտեղ, որտեղ առաջի անգամ իրար տեսանք։ Այ ախպեր, ինչ եք ուզում, ըհը, ըհը, չսպանես։ Չսպանես։ Քեստեք հաստամու։ Ա, բայց ինձ արդեն սպանեցի։ Չէ, նատուրես աշխարհ չի դզում։ Կանգնի, կանգնի, Մաքս, արի, դիմաց, արի, մի խփի դրանց։ Քեստեք հաստամ ստեր։ Ես ասում եմ, պատի մոտ, որ չտենամ։ Արա, այս լավ էլի, արա, այս։ Ո՞վ է դուք։ Արա, ո՞վ է ռարից փոխած։ Ուր ես, արի, ավայ չէ, դու չէր։ Տեղը տահնի, տեղը տահնի։ Ժողովուրդ ջան, դե տնակ Մաքսը գալիս է, եթե ես հիմարը մեզ չխփի, վսի ո, եկա, վերջ, խանցերը շիվ տարեց, Մաքս ջան, արի, արի, տեղ մի մարդ մի սպանի, մի տեղ պախկվի գալիս եմ։ Չէ, ժողովուրդ ջան, չենք կարա սրանց մեջ տենց խանք, պտի մի քիչ մեծ աշխարհում խանք, ախպեր, նայ, ես քեզ չեմ խփում, ես քեզ չեմ խփում, իե, դե գնացեք։ Մաքս ուր ես։ Ֆրիզ այմը։ Ես մեր են հին տեղը, ես ասրանք իրար խփեն։ Է, չէ։ Եկեք տեղը արի թողա փոխվենք ուրիշ կարտա։ Թե չեմ հեշտ մեզ ճանում են ու սպանում։ Կանգնի Մաքս, կանգնի, կանգնի։ Դավայ արի։ Հետ չրջվի։ Եա Մաքս։ Ժողովուրդ ջան, Մաքսի մոտ կապերը կախեց ու իրար խփում ենք հիմա։ Դե, արա հավասար պայքար չէր, ինքը հաղթեց։ Ժողովուրդ ջան, դե ինչ արդեն անցնենք հաջորդ կարտա ու կմիացնենք։ Ժողովուրդ ջան, այն մրցույթում Մաքսը հաղթեց, իրա որ ժիգայով խփեց, ին վրա ազդեց տակությունը ու ին ձենքը ու ես մեռա։ Հիմա եկեք արդեն հաջորդ զենք տեղը փոխվենք, գրոմ ու մոլոտ, որն ես ընտրում Մաքս։ Գրոմ։ Գրոմ։ Ես էլ ընտրում եմ մոլոտ։ Ուրը։ Ասենք հաջորդ կարտա։ Դե, ասենք հաջորդ կարտա եւ կմիացնենք։ Ժողովուրդ ջան, մենք արդեն կարտայում ենք, հիմա ստեղ մնում է Մաքսին գտնենք, մնացածը հետ։ Այս իմես սփանեց։ Մաքս, դու ժիգայով ես դեռ։ Գրոմ դիր։ Հենց դու։ Չէ, վայ դու չէիր։ Սրա մի հատ նեղենք։ Բում, իե։ Իմը խաղը բրցել արդեն։ Հա? Խաղը արդեն բրցել այստեղ։ Գոլդ, ժողովուրդ ջան։ Գոլդ գցեց, եկեք այս գոլդը վերցնենք ու արդեն փոխենք արտան, որտեղ Մաքսիմ հետ չի մտել։
Ոչ թե փորձենք վերցնել, ասում չեմ ասում հաստատ վերցնենք։ Դրա համար չենք մտել։ Ի այսուր է Տոշկեն։ Ժողովուրդ ժամ ոնց որ Տոշկեն M-ի սահմանա, պիտի վազենք այնտեղ։ Ո՞նա գոլդը։ Է, վերցրեցին, ճիշտ ասած չհասկացա որտեղ է Ժողովուրդ ջան։ Ու սրախփենք ու անցնենք հաջորդ կարտա։ Չէ, լավ, չի դզում սրախփել արդեն։ Դե ինչ, հասնենք հաջորդ կարտա եւ կմիացնենք։ Ժողովուրդ ջան, քթանգ իրար, ուղղակի իմ կյանքի չա, խնդրեմ, սպանեցին։ Ուր ես, Մաքս? Ես աշխարհի ծերում, էմի ծերում։ Կաղնի, կաղ, Օպա, սրանց դե լեղենք։ Օպա։ Մաքս, արի, որ շաֆտը լույս էր հանում այդտեղ։ Ուր ես? Սպասի, իրար գտնենք, տես լավ կեղնի։ Ուր ես, ես քեզ չտեսա ստեղ օդից։ Ուր ես, Մաքս, մեր են հին տեղն եմ։ Հին տեղը։ Այդ ֆրիզը քեզ ասպան։ Չէ, իմ մոտ բարեբախտաբար մարդ չկա։ Ուր ես, այդ ռակաշետը քեզ ինչի ասպանում։ Մեր են հին տեղը։ Արա չգաս այ ախպեր։ Ես դու ես։ Արա Վարդանի տեսնեմ։ Արա գալիս էր, բայց արդեն մեռա։ Տես, սպասի, մի տեղ պահկվի, գալիս եմ։ Ժողովուրդ ջան, սրանք խանգարում են, չեն կարում նկարենք մեր վիդեոն։ Ուղղակի խանգարում են։ Հեռու հեռու ահան։ Քեզի արհամարենք, անցնենք։ Դե ես դեռ Why cool? Մոտը տեի պայթեց, հենց այդպես տեղը տարնում։ Կյանքս, բայց քիչ է, տենց անարդար է, զաշիտա եմ դնելու։ Իմ էլ էլ քիչ։ Զաշիտա եմ դնում։ Դու էլ դիր։ Դե հիմա խփում ենք իրար։ Հա, այո, սպանեցինք։ Մոլոտը ավելի ուժեղ է, Ժողովուրդ ջան։ Չէ, եմ սրո։ Դե ինչ, Ժողովուրդ ջան, այսքանն էր մեր այսօրվա վիդեոն, այս թող լինի առաջին մասը, երկրորդ մասն էլ կլինի արդեն Մաքսի ալիքով, որտեղ կփորձենք արդեն մնացածով վաղն անելու այդ վիդեոն։ Վաղը կլինի վիդեոն, Ժողովուրդ ջան, խնդրում ենք այս վիդեոյի տակ ամենաշատը հավաքեք 20 լայք, բաժանորդագրվել իմ ու Մաքսի ալիքին, սեղմել զանգակը, որպեսզի տեսնեք մեր նոր գցած վիդեոները։ Դե ինչ, տեսնում, միշտ նոր հանդիպում։